ցուցակիցներ։ Երեք ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանը հայտարարեց. Խաղաղության իմ պարամետրերը կարող է ընդունելի չլինեն հայ ժողովրդի համար։ Այն Նիկոլը, որ ասում էր, որ պահին հայ ժողովուրդը մերժի իմ առաջարկները, ես հրաժարական եմ տալու։ Նիկոլ, այդքո որ պարամետրն է ընդունելի եղել հայ ժողովրդի համար։ Արցախը հանձնելու պարամետրն է եղել, թե Հայաստանի սուվերեն տարածքը հանձնելու պարամետրն է եղել։ 5000 զոհերն են եղել ընդունելի հայ ժողովրդի համար, որ հրաժարական չես տվել։ Մենք գիտենք քո խաղաղության պայմանագրի պարամետրերը։ Ինչպես ասեց Ալիևը, Նիկոլ Փաշինյանը եթե ան ասել է, բեն էլ պետք է ասի, այսինքն հրապարակավ պիտի ասի, Արցախը Ադրբեջան է և վերջ։ Էյ Ալիև, արա, քանի անգամ է Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի ամբիոնից ասել, ըստ էության, որ մեզ ստիպում են իջեցնել Արցախի կարգավիճակի նշաձողը, որը կատարյալ և անամոթ սուտ է։ Քանի անգամ է Նիկոլ Փաշինյանը ասել, որ ըստ էության Արցախի ինքնորոշում այլևս չկա, և լավագույնը, որ մենք կարող ենք աղերսել Ադրբեջանից, որ ցեղասպանության չենթարկի հայ ժողովրդին։ Երեք Նիկոլ ազգային ժողովում ասում է, ես վատ չեմ զգում դավաճան բառից, ինձ ենքան են ասել դավաճան, որ ես դրանից վատ չեմ զգում։ Նիկոլ, դու թուրք բառից էլ վատ չէիր զգում, ասում էր նորմալ է, որ ինձ ասում են թուրք, բա որ նորմալ է թուրք բառը, Արմեն Գրիգորյանին ինչի տարակ դատարանում և քաղաքական սպանություն է, բա թրքահպատակներ, ուրախանայիք, որ Արմենը ձեզ կոչել է ձեր անունով և մի հատ էլ շնորհակալություն հայտնեիք։ Նիկոլ, իհարկե, դու չես ամաչում, դու չես նեղվում, քեզ համար դիսկոմֆորտ չի դավաճան բառը, որովհետև դու եկել ես հատուկ առաքելությամբ, դու որ ասում էիր, դու ես այսօր մեզ կանչել այդ տեղ, ասելով, որ այս դուրը կառավարության դուրը ձեր դուրն է, և ով ուզում է, կարող է քացիներով ջարդել և մտնել։ Հիմա ոստիկաններ, ձեզ եմ հարցնում, բացեք, ես քացիներով ջարդելու եմ մտնեմ, թույլ տալու եք, սա իմ դուրն է, իմ երկրի ղեկավարը ասել է, սա քո դուրն է, և ցանկացած քաղաքացի կարող է քացով ջարդել և մտնել։ Իհարկե թույլ չեք տա, դուք ես պահին այստեղ չգտնվող մարմինը ձեր կանանց և ձեր երեխաների մարմիններից ավելի ամուր եք պահում, մտածեք, որ ձեր պատասխան տալու ժամանակը ևս գալու է։ Մի քանի օր առաջ նախկինում Հայաստանում ԱՄՆ նախկին դեսպանը, որին Հայաստանում քնքշորեն բուշի վարսավիր էին ասում, Մեթյու Բրայզան, որի կինը ադրբեջանուհի է, Բարան ազգանունով, ես չեմ հեգնում, տիկնոջ ազգանունը Բարան է, հայտարարում է, որ Նիկոլին և Ալիևին խաղաղության պայմանագիր կնքելուն խանգարում է Հայաստանի ընդդիմությունը և սփյուռքը, և եթե Նիկոլը կարողանա կոտրել ընդդիմությանը և սփյուռքին, ամեն ինչ լավ կլինի։ Բուշի վարսավիշ, Բարանի ամուսին, քո ուզածը չի լինելու, դուք չեք կարողանալու կոտրել 100,000-ավոր հայերի, արցախցիների, չի լինելու, Նիկոլ, էն ինչ ծրագրել ես, էն առաքելությունը, որ քո ուսերին դրել են, ինչքան էլ փորձում ես հիմա աշխարհաքաղաքական շպագատներով, սրա նրա գրպանը գցելով, քեզ մաքրել պատասխանատվությունից, ինչքան էլ փորձում ես քո կինը, այսա, փորձում է ասել,
Ստերերի կանտորան, ամերիկյան հանրապետական ինստիտուտի հարցումներով քո վարկանիշը աղետալի է, 52%-ը չի վստահում ապագա քո արյունոտ կարգախոսին, 63%-ն էլ չի վստահում ահա այս շենքին, և ինչքան էլ դուք փորձեցիք վարկաբեկել հայ առաքելական եկեղեցին և անգամ վեհապարի կրծքից խաչը պոկել, քո քեզ բերած տերերի կանտորայի ամերիկյան հանրապետական ինստիտուտի հարցումներով ամենաբարձր վարկանիշը ունի հայ առաքելական եկեղեցին, և ուրեմն մենք մեր հավատքով, մենք մեր ուժով, մենք մեր խաչով այս սատանաներին վտարելու ենք մեր երկրից, և դա անպայմանորեն լինելու է։ Երեք քո թիմակիցներից մեկը ասում է Էդուարդ Աղաջանովը, չկա միջին վիճակագրական մի խնջույք, որտեղ թմրանյութ չօգտագործեն, այո, դուք մեր սերունդը ուզում եք սարքել իդիոտների, մանկուրտների սերունդ, այսօր դպրոցներում թմրանյութեր են վաճառում, և դու դա գիտես, բայց քեզ պետք է, որ չմեծանա իր իրավունքների համար պայքարող քաղաքացի, չի լինելու, մենք մեր հավատքով, մենք մեր միասնականությամբ դավաճանական այս աղբը ուղարկելու ենք քաղաքական աղբանով, և նեմեսիս այո լինելու է, նեմեսիս այո լինելու է։ Շնորհակալ եմ Սահարա ջան։